Դուք սիրելի լրագրողներ նոր ականատես եղաք դատարանի կողմից բողոքի քննությունը գրեթե 1 ամսով հետաձգելու պատճառը հետաձգման հատուկ քննչական ծառայության կողմից գործի նյութերը ուշ ուղարկելն էր քննիչը ինքը չէր ներկայացել ես սա գնահատում եմ որպես անհարգալից վերաբերմունք դատավարությանը ընդհանրապես եւ գնահատում եմ որպես դատավարական տեխնիկական հնարք չտալու հնարավորություն որպեսզի ըստ էության բողոքը քննվի շատ լավ հասկանալով որ հաղորդումը հանցագործության մասին որ իմ կողմից ներկայացված է եղել է բացարձակ հիմնավոր ներկայացված են եղել անհերքելի եւ հանրահայտ փաստական տվյալներ որոնց նույնիսկ 20%-ի արկայության պարագայում ցանկացած իրավական պետության մեջ դատախազական եւ քննչական մարմինները ուղղակի պարտավոր էին հարուցել քրեական գործը գտնվում է քաղաքական երաշխողության ներքո գտնվում է քաղաքական հրահանգավորման տակ եւ գտնվում է քաղաքական բարձրագույն իշխանության անմիջական հսկողության ներքո Եթե ասում եք որ մասին է խոսքը կարող եք մի տեսեք փաստերը մոտ 30-ն են եթե ես չեմ սխալվում բոլոր լրատվամիջոցները արդեն պետք է ստացած լինեն դիմումի ամբողջական տեքստը դուք կարող եք օգտվել այնտեղ ներառված փաստերը բազմաթիվ են այսինքն հիմա ես պետք է որպեսզի ներկայացնեմ փաստ պետք է համեմատական անցկացնեմ այդ պահին աշխարհում արկա տեղեկատվության եւ Հայաստանում մեծ տրամադրված տեղեկատվության միջեւ դա բավական ժամանակատար է որտեղ ռուսերենով է դրված ամբողջ նյութը որ ներկայացվել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ինչպես նաեւ այլ պետությունների որտեղ այդ ժամանակահատվածում եղել է կորոնավիրուսի համաճարակը եւ հետեւաբար դուք ունեք հնարավորություն ծանոթանալու բուն բողոքի տեքստին եւ այնտեղ գրված բոլոր փաստական տվյալներին փաստական տվյալները մեծ հաշվով առայժմ գաղտնիքներ չեն պարունակում ամբողջապես դա եղել է հասանելի մեր ժողովրդին մեր հանրությանը ամեն ինչ տեղի ունեցել մեր աչքի առջև միտումնավոր նախորդ պլանավորված կազմակերպված ձևով խեղաթյուրվել է աղավաղվել է եւ մեզանից թաքցվել է մեր ձեր ծնողների մեր երեխաների մեր ընտանիքների կյանքի եւ առողջության համար կենսական վտանգ ներկայացնող տեղեկատվություն ինչի հետևանքով այսօր մենք ունենք 1150 մահացած եւ մոտավորապես 40,000-ից ավել վարակակիր Ռուսի եթե ասում են գտնվում է քաղաքական հրանգի տակ հա այս գործը ապա երաշխիք կա որ նույն դատարանին քաղաքական հրահանգ չի լինի Ես չունեմ ճիշտն ասած նմանատիպ կանխավարկած, որովհետև դատարանները բազմիցս ապացուցել են, որ իրենք առայժմ միջև այս պահը գոնե հեռու են մնացել քաղաքական թելադրանքից եւ կարողացել են գործել իշխանության քաղաքական կամքին հակառակ։ Այդպիսի դեպքեր բազմաթիվ են, իհարկե ցավոք կան նաեւ այնպիսի դեպքեր, այնպիսի դատական ակտեր, որոնք բխում են իշխանության շահերից եւ որոնք ունեն մեղմ ասած խիստ վիճելի հիմք իրավական առումով։ Պարոն Ղազինյան, տեսեք, դուք պնդում եք, որ տապալել են իշխանությունները կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարը, ճիշտ եմ հասկանում ձեզ։ Եվ իշխանություններն էլ հակադարձում են, որ եթե իրենք տապալել են, ապա մյուս երկրները, մյուս պետությունները եւս նույնչափ տապալել են պայքարը կորոնավիրուսի դեմ այնքանով, ինչքանով մենք, այսինքն պատկերը բոլոր տեղերում գրեթե նույնն է, բոլոր տեղերում են եղել մահացության դեպքեր, բոլոր տեղերում են եղել վարակվածության մեծ թվով դեպքեր, ինչպես կարձագանք է։ Շատ ներողություն կա, ինչ որ մեկ Հայաստանի Հանրապետությունում, որ այլ կարծիք ունի, քան որ կորոնավիրուսի դեմ կառավարության տարած պայքարը տապալված եւ ձախողված է։ Դատենք արդյունքներով դատենք մահացածների թվով, դատենք վարակակիների քանակով, դատենք տնտեսության ծանր վիճակով, դատենք բոլոր հետևանքներով, ես դա գնահատում եմ եւ կարծում եմ իմ հետ համաձայն կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գերակշռող մեծամասնությունը, որ նոր կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամբողջապես տապալել է։ Ինչ վերաբերվում է աշխարհի այլ տարբեր երկրների հետ իշխանության եւ նրա կողմնակիցների ստիրած համեմատություններին, ապա իրենք միշտ բերում են այնպիսի օրինակներ, որոնք բխում են իրենց շահերից։ Մինչդեռ կան օրինակներ, որոնք չեն բխում իրենց շահերից։ Դեպաբար նրանք խուսափում են բերել այդ օրինակները եւ ցույց տալ, որ ինչպես էր պետք գրագետ ժամանակին ճշգրիտ ձևով կազմակերպել այս վիճակը հաղթահարելու process-ը։ Հետևաբար մենք ունենք ավելի շահեկան վիճակ, քան աշխարհի մնացած պետությունները։ Այսինքն մենք աշխարհագրական դիրքով երկու փակ սահմանով, տուրիստական բավական նվազ հոսքերով
եւ մարդկանց շարժի առավել սահմանափակ վիճակով մենք համենա տեխնիկապես պետք է գրագետ եւ ճիշտ ժամանակին ձեռնարկենք անհրաժեշտ միջոցառումները եւ ամենակարևոր բաղադրիչը համաճարակի դեմ պայքարը արդյունավետ վարելու համար դա հասարակությանը մարդկանց տրամադրել ստույգ, ճշտված, հաստատված լաբորատոր փորձաքննություն անցած տվյալ պահին հասանելի ամբողջ տեղեկատվությունը։ Իսկ դուք բոլորդ եք հիշում, մեր աչքի առաջ ինչպես էին իրենք միտումնավոր, դիտավորյալ, չարամտորեն նվազեցնում այս վիրուսի վտանգավորությունը։ Ինչպես են ծաղրում բոլորիս ներկայությամբ, բոլորիս աչքի առաջ այս վիրուսը։ Ինչպես են նրանք համեմատում դա սովորական սեզոնային գրիպի հետ։ Մինչդեռ առողջապահության համաշխարհային կառույցները բոլորը մի ձայնով պնդում էին, որ սա սովորական գրիպ չի։ Եվ մեզ է որ մենք պնդում ենք ժամանակին ասում ենք, որ մեղք են, խղճացեք ժողովրդին, դադարեցրեք ձեր անիմաստ քարոզարշավները եւ զբաղվեք մարդկանց կյանքի եւ առողջության խնդիրներով, իրենք պնդում են, որ մի լսեք, հետևեք բացառապես պաշտոնական լրատվությանը։ Իսկ ինչ էր ասում լրատվությունը պաշտոնական, ամեն ինչ նորմալ է, վախենալու որևէ բան չկա, այսպես անընդհատ անց են կասում համեմատականներ սովորական սեզոնային գրիպի հետ։ Բայց նման ապացույց, նման տվյալ որևէ տեղ հաստատված չի եղել։ Այսինքն սովորական գրիպ չէ, բայց դիմակ չի կրում, պարոն Վազգենյան։ Ես հայտարարել եմ, որ ես բաց տարածքներում դիմակ չեմ կրելու։ Դա իմ սկզբունքային որոշումն է, բնականաբար դրա համար կարող եմ տուգանվել, ունեմ այդ իրավագիտակցությունը, ոչ, ինձ չեն տուգանել։ Ինձ չեն տուգանել, ես ասել եմ, որ պատրաստ եմ տուգանվել եւ չեմ վճարելու այդ տուգանքը, որովհետեւ Պարետը չլինելով սահմանադրական մարմին, իրավունք չունի, լիազորություն չունի, իրավասություն չունի ընդունելու նորմատիվ իրավական ակտեր։ Եվ իր կողմից ընդունված նորմատիվ իրավական ակտը իմ համար որպես իրավաբանի կիրառման ենթակա չի։ Այսինքն եթե քաղաքացիները բողոքարկում են այդ տուգանքը վարչական դատարանները հոգուր իրենց հա պետք է իրավական առումով որոշում կայացնեն։ Նաև ես դիմել եմ վարչական դատարան վիճարկելով Պարետի կողմից ընդունված նորմատիվ իրավական ակտերի, իհարկե մասնավոր դեպքով բաց տարածքում դիմակ կրելու նորմի իրավազորությունը վիճարկելու պահանջով սպասենք դատարանը ինչ որոշում կկայացնի, համենայն դեպս արկային բոլոր փաստական իրավական հիմքերը Պարետի կողմից ընդունված բոլոր նորմատիվ իրավական ակտերը առ-ոչինչ ճանաչելու համար։ Այդ ակտերը առ-ոչինչ ճանաչելուց հետո բոլոր քաղաքացիները ով տուգանվել են ունեն լեգալ իրավունք եւ հնարավորություն վիճարկելու իրենց վերաբերյալ արձանագրված տուգանքները։ Իսկ որոնք արդեն վճարված են, ունեն լեգալ իրավունք դրանք վերադարձը պահանջելու համար։